Օշնիել բռնացրիր բալես, այնայնա գնում էի, հա։ Լավության կարգով քո թանկ ժամանակից պետքա գտնես ու ինձ տրամադրես։ Յո, մոլոջես։ Այդտենց կարգին էլ սկսել ես խոսալ, հա, առանց կակազելու։ Արա այդ պսակվելը գիտես ինչ անում մարդու հետ։ Ես քեզ հետ հենց դրա մասին էլ ուզում էի խոսել, պապ։ Հա։ Դե նստի, բալես, նստի, նստի, նստի։ Ուզում ես պապայի հետ կիսվել, թե ուզում ես պապան քեզ խորհուրդ տա։ Ոչ մեկը, ոչ էլ մյուսը, պապ։ Եթե ուզում ես, որ ես քեզ հետ նույն տան մեջ ապրեմ, դու պետք է ինձ հարգես։ Իա։ Տեսեք, տեսեք, ես ամուսնացել եմ, անդաստիրակին բարևել եմ, նշանակում է արդեն մեծացել եմ ու բոլորը պիտի ինձ հարգեք, հա։ Բայց այդպես չի կարք, այ բալա։ Ու պարտադիր չի այդքան մեծանաս, որ նոր ամուսնանաս։ Ես գիտես, դա մի խոսքով կարևոր չի։ Չէ, դու ոնց որ մտադիր չես քո վերաբերմունքը փոխել իմ նկատմամբ։ Մաման էլ քեզանից ետ չի մնում։ Դու մամայ։ Ինչ ես քեզ ու քեզ կնիկ խռովում մունատ գալի սաղիս վրա, արա։ Մամայ։ Հետո մերդ ենք, մի բան էլ ավելի ասենք, էլ ոնց կլիներ։ Մի բան չէ, հազար բան եմ ես քեզանից կուլ տվել, բայց էլ չեմ կարա, պապ։ Էդ ուզում ես կնգատ բոտը, ներ ճղային ծածա երևաս, հա։ Անօգուտա։ Արա հերիքա էլի, դե ինչքան կարելի, արա։ Մի քիչ թեթև նայ ես կյանքին, մի քիչ թեթև ապրի, սովորի հումորիս։ Քանի տարեկան ես արդեն։ Հլը դեռ բան չասացն ես, միանգամից թուր թվանք առնում գալիս ես վերես, ոնց որ ես քու թշնամին եմ, ոչ թե հերդ։ Հերդ եմ, արա, մի մոռացի, պապատ եմ։ Դու ես այդ մասին մեկ-մեկ մոռանում։ Տոլասի է, ես որ մոռանայի այդ ամեն ինչը, իմ կարևոր գործերը չէի թողնի ու այն պահին չէի զանգի քեզ, չէի հարցնի։ Հա, բալես, ոնց է այդ բարևելու պահը, այդ ընթացքը ստացվում է մոտը, թե չէ։ Չէ, դու իրոք մտածում ես, որ դրանով իզ լավություն ես արել, պապ։ Ես ուղղակի չեմ կարում հավատամ, որ դու այդքան միամիտ ես։ Դու քո հորից ինչ ես գաղտնիքներ պահում։ Հա։ Եթե այդպես է, դու մեր միջև եղած հարազատությունը կոտրում ես։ Դու չես գնահատում այն ջերմությունը, որ կա մեր մեջ։ Ու եթե այդպես է, վերկացու դավայ այդ քաշիստեղից։ Դավայ։ Սրանից հետո ես ոչ հալդ կհարցնեմ, ոչ կհետաքրքրվեմ քեզնով, ու ոչ էլ ընդհանրապես վրետ կնայեմ։ Ստացի այդ անդաստիրակին դու ես կառավարում, թե ինքնա քեզ կառավարում։ Ինչ ես աչքերը չռել այդ աթոռի վրա։ Էլ դե չնստես, այդ աթոռը տեր ունի։ Հայքով ֆրիկի շփման մեջ ես ջերմություն տեսնում եմ, բայց իմ վրա դու մենակ ուրախանում ես։